Այսօր Ninocminde-ի մշակույթի տան բակում ընթանում են համերգային ծրագրի նախապատրաստական աշխատանքները։ Այսօր հոկտեմբերի 3-ին ժամը 19-ին Ninocminde-ի մունիցիպալիտետում կկայանա աջակցող համերգային ներկայացում։ Վրաստանի սիրված երգիչներ Թեմուր Թաթարաշվիլի, Սոֆո Բեդիայի, Պանչոյի և Բանիի երաժշտական կատարումներով։ Օրը հագեցած կլինի ժամանակակից երգերով, անակնկալներով։ Աշնանային մռայլ և անձրևոտ տրամադրությունը վերածենք ուրախ, ամմոռանալի օրվա գեղեցիկ միջավայրում մշակույթի տան դիմաց։ Այսօր երեկոյան ժամը 7-ին տեղի կունենա հետաքրքիր համերգ։ Գալու են Թբիլիսից Սոֆո Բեդիան, Պանչոն, Թեմուր Թաթարաշվիլին, Բանին։ Հրավիրում ենք բոլորին գալ և միասին ուրախանալ։ Եղել ենք Կախեթիում, Սագարեջոյում, Ախալքալաքում։